Այս նոր տարում շահիր 5 բնակարան եւ 500 iPhone։ Օրը 1 անգամ պատիրանիվն անվճար։ Պարոն Մելքոնյան, համալսարանը պահանջում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Դուք որպես համալսարանական ենթադրում եմ, որ նույնպես այդ տեսակետին եք, բայց Փաշինյանի գործողություններից եւ հայտարարություններից կարծես չի զգացվում, որ նա հրաժարական տալու մտադրություն անգամ ունի։ Ինչպես եք տեսնում ելքը։ Բնականաբար ես համալսարանական այդ հայտարարության եւ գաղափարի ոչ միայն կրողն եմ, այլեւ կարելի ասել այդ ամենի ակունքներում կանգնած դեկաններից մեկն եմ եւ միանշանակ կարծում եմ, որ պատմական եւ քաղաքագիտական օրինաչափությունը պահանջում է, որ պարտված կառավարության, պարտված իշխանության ղեկավարը պետք է հեռանա, դա օրինաչափություն է եւ ամբողջ մարդկության պատմության ընթացքում այդ օրինաչափությունը խախտող լիդերներ կամ չեն եղել կամ այդ խախտումը շատ ժամանակավոր է եղել։ Ինչ վերաբերում է Փաշինյանի քայլերին, այո, մենք չենք տեսնում, մենք տեսնում ենք ամեն ինչի մասին հայտարարություններ, խոսքեր, լայվեր եւ այլն, բայց չենք տեսնում ոչ հասարակական բուն մտահոգությունների պատասխաններ, ոչ էլ իր, այսպես, պատասխանատվության քաղաքական գնահատականը, թե ինքը իրեն ինչ գնահատական է տալիս։ Արդյոք ինքը որպես քաղաքական գործիչ եւ վարչապետ շարունակում է մնալ այն համոզման, որ ինքը պետք է մնա, իշխի եւ շարունակի իր ոչ պրոֆեսիոնալ թիմով քաղաքականություն իրականացնել։ Սա նաեւ երևի թե իր խղճին վերաբերող հարց է, բայց այնուամենայնիվ ստեղծված վիճակը այնպիսին է, որ ապացուցված է, որ այս թիմը ըստ էության չի կարողացել բռնել պատմության քննությունը եւ դրան հետեւում են նորմալ քայլեր, հրաժարական եւ նախապատրաստում հաջորդ քաղաքական փուլերի։ Ես կարծում եմ, որ անկախ անձերին թիրախավորելուց, անկախ քաղաքական այսպես կողմնորոշումներից, գնահատականներից եւ այլ, ես կարծում եմ, որ Հայաստանը որպես քաղաքակիր պետություն պետք է այդ պատմական օրինաչափությանը հավատարի մնա եւ անի այն քայլը, որը օրինաչափ է պատմության բոլոր գրված ու չգրված օրենքներին։ Այս իշխանությունը իր ղեկավարով հանդերձ պետք է հեռանա։ Քաղաքական 16 կամ 17 ուժեր ունեն վարչապետ իրենց թեկնածուն, լուսավոր Հայաստան ունի իր թեկնածուն, ինդեպ նրանք մինչև վաղը, հա, դեկտեմբերի 8-ի ժամը 24:00-ին ժամանակ են տալիս վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որ հրաժարական ներկայացնի։ Հիմա տարբեր քննարկումներ կան, ով է Վազգեն Մանուկյան, ինչ ճանապարհ է անցել, ինչ է արել նախկինում։ Ձեր մեկնաբանությունը կամ կարծիքը երկու թեկնածուների վերաբերյալ ո՞րն է։ Լսեք, ես կարծում եմ, որ դա շատ նորմալ process է, որ կարող են իհայտ գալ թեկնածուներ, կարող է խորհրդարանական, ուրեմն, ուժը, լուսավոր Հայաստանը իր թեկնածուն ունենալ, սա որևէ տարօրինակ, այսպես, իր մեջ ոչինչ չի պարունակում, կարող են տարբեր քաղաքական ուժեր միանալ եւ իրենց թեկնածուն ունենալ, չի բացառվում այլ թեկնածուներ իհայտ կան, սա նորմալ քաղաքական process է եւ սա ընդունել սրերով եւ սա ընդունել որպես, այսպես, շատ, այսպես, ապոկալիպտիկ երևույթ, ես ճիշտ չեմ համարում, որովհետեւ հիմա այն իրավիճակն է, որ Հայաստանը պետք է ի վերջո հասնի ինչ-որ մի համերաշխության, մի համաձայնության եւ ժամանակավոր կառավարության, որը կարողանա տարբեր խնդիրներ փորձել լուծել։ Դա արտաքին քաղաքականության մեջ, ներքին, տնտեսության եւ այլն եւ այլն, եւ կրկին օրինաչափ է, որ պարտված ղեկավարը չի կարող շարունակել բանակցությունները իրեն հաղթող երկրի ղեկավարի հետ։ Իսկ ես կարծում եմ, որ դեռ բանակցություններ եւ այլն լինելու են այնուամենայնիվ Ադրբեջանի, Թուրքիայի հետ, որովհետեւ մի հայտարարությամբ այս ամեն ինչը չի ավարտվելու եւ այս թիմը եւ թիմի ղեկավարը չի կարող շարունակել այդ ամենը։ Դրա համար շատ նորմալ եմ գնահատում, որ կարող են լինել թեկնածուներ։ Ես կոչ կանեի, որ ավելի շատ գնահատվեր այդ տեխնացուների ծրագրերը, որոնք երևի թե կներկայացվեն, եւ նրանց, այսպես, ճկնաժամից դուրս գալու ուղիները։ Ինչ վերաբերում է անձանց, ես Վազգեն Մանուկյանին, այսպես, դեռ դպրոցական տարիքից իմացել եմ, որպես ես դպրոցական է, ինքը մեր երկրի ղեկավարներից մեկն էր, կարող եմ ասել, որ, այսպես, նրա անցած ուղու իր ծախողումների եւ հաղթանակների, հաջողությունների հետ կապված ես ունեմ նորմալ այնպիսի վերաբերմունք,
որը կարող է հարել լինել ցանկացած քաղաքացու։ Հաջողությունների համար նրան շնորհակալ եմ, անհաջողությունները բոլորիս անհաջողություններն են, բայց ես այդ 90-ականների սկզբում հիշում եմ նաև, որ նրա անվան հետ կապվում էին նաև կարևոր հաղթանակներ, հաջողություններ եւ այլն։ Իսկ մյուս տեխնացու որ այս պահին արդեն կա, բոլորի ավելի հանրային վերջին տարիներին ավելի ակտիվ քաղաքական պրոցեսների մեջ է եղել, եւ կարծում եմ, որ ունեմ նորմալ վերաբերմունք նաեւ այդ մոնոմարքյան նկատմամբ, կարող են դինել քաղաքական տարբեր հարցերում այլ այսպես կողմնորոշումներ, բայց ես երկուսին էլ հաղթում եմ հաջողություն եւ ուզում եմ, որ հաղթի ոչ թե անձը, այլ հաղթի ծրագիրը, մանավանդ այս բարդ իրավիճակում մեծ ծրագիրն է պետք, իսկ ծրագիրը պետք է լինի հավասարակշռված եւ հենված պրոֆեսիոնալ գնահատականների ու վերելությունների վրա։ Կոնկրետ օրինակ արտաքին քաղաքականության Հայաստան-Թուրքիա, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների հետ կապված ես կարծում եմ, որ ցանկացած տեխնացուի պետք է իրատեսական, պրոֆեսիոնալ ծրագիր եւ ճանապարհային քարտեզ, որը կարող է միայն ու միայն սպասարկել մեր պետության անվտանգության շահերը։ Ոչ միայն Երևանի պետական համալսարանը, այլ նաև Փաստաբանների պալատը, Գիտությունների ազգային ակադեմիան, մի շարք մարդիկ, ովքեր որ զբաղվում են մշակույթի տարբեր ոլորտներում, պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Եթե կարելի այդ բառը օգտագործել, էլիտայի մի հատվածը պահանջում է կառավարության, իշխանությունների հրաժարական, բայց այսպես իշխանությունը դրա մտադրությունները չունեն։ Սա վտանգավոր ինչ-որ երևույթի մասին չի արդյոք մեզ ուզում հուշում։ Ես կարող եմ նույնիսկ երկու մասով ասել։ Մեկը վտանգավոր, մյուսը ինչ-որ առումով ոչ կառուցողական։ Ինչու, եթե վերջից սկսեմ, ոչ կառուցողական է այն արձագանքի բացակայությունը, որ իշխանությունները ցուցաբերում են այդ կառույցների կամ այդ մտավորականների, այդ անհատների կարծիքի վերաբերյալ, այսինքն մայր բուհը հայտարարություն է անում, կա զրո արձագանք։ Եթե չհաշվենք ֆեյքերի եւ ֆեյքատերերի արձագանքները, որոնք մի արձագանք կարող են ունենալ, միայն հայոյանք, որը շատ հաճախ փոխադարձվում է իրենց, լուրջ արձագանք չկա, սա կարծում եմ մեր ընդհանուր հանրային հասարակական նաև խնդիրն է, որովհետև ի վերջո պետք է լինեն կառույցներ, զսպող մեխանիզմներ, որոնց առջև իշխանությունը, ցանկացած իշխանություն պետք է ուրեմն հաշվետու լինի։ Գիտությունների ազգային ակադեմիան, ԵՊՀ-ն եւ այլ նրանցից մեկն է։ Եվ մյուսը ոչ կառուցողականից բացի ես համարում եմ վտանգավոր, որովհետև այս ամենը, այս գնահատականները, պահանջները, քննադատությունները եւ այլն, այսինքն քայլեր են, որոնք տանում են խնդրի օրինական լուծման, ինչպես ասում են, համահանրական ճանապարհով լուծման։ Պետք է լինեն քննարկումներ, հանավեճեր, ելքեր դուրս գալու եւ նաեւ իշխանությունը փոխանցելու հետ կապված, այսպես համահանրական, նորմալ, ցիվիլ պայմաններում քննարկումներ։ Բայց եթե իշխանությունը մերժում է այդ ամենը կամ իգնոր է անում, անտեսում է այդ ամենը, ուրեմն մենք զրկվում ենք օրինական լուծման ճանապարհների մեծ մասից, եւ մեզ մնում է շատ քիչ ճանապարհներ, որոնք տեղավորվում են օրինականության մեջ, եւ մնում են այլ ճանապարհներ, ինչը Հայաստանի համար անցանկալի։ Դրա համար ես կարծում եմ, հանուն պետության, հանուն պետականության պետք է լինի հանրային երկխոսություն, միգուցե նաեւ իշխանություն, հանրություն կամ իշխանություն, ինչ որ շրջանակներ երկխոսություն, միտված մեր պետականությանը և մեր պետականության ցնցումներից հեռու պահել։ Ես կարծում եմ, օրինակ ԵՊՀ կամ ակադեմիա եւ իշխանություն երկխոսությունը կարող է լինել նաեւ մեր նոր քաղաքական մշակույթի ձևավորման հետարքիր մի օրինակ, երբ ոչ թե քաղաքական անդիմադիր ուժի ներկայացիչները քննարկեն վարչապետի հետ քաղաքական եւ նրա հեռացման խնդիրը, այլ քննարկեն նաեւ գիտա, կրթական, վերլուծական շրջանակները, ավելի անաչառ, ավելի օբյեկտիվ։